2026 թվականի հունիսի 23-ին նշանակված դատական նիստը հայտարարում է բացված Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհրդի սույն հանդես գալով որպես դատարան նախագահությամբ Արթուր Աթաբեկյանի, անդամությամբ Անահիտ Աբրահամյանի, Արմեն Դանիելյանի, Կարեն Թումանյանի, Երանուհի Թումանյանցի, Մերի Համբարձումյանի, Արմեն Հարությունյանի, Էդվարդ Հովհաննիսյանի, Քրիստինե Նիգարյանի տրված դատական նիստին քննության առնում Երևան քաղաքի առաջին անցյալ ընդհանուր քրեական դատարանի դատավոր պարոն Ֆարխյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ արդարության նախարարի միջնորդությունը։ Խորհուրդը արձանագրում է, որ սույն գործով այսօր քիչ առաջ արդարության նախարարի պարտականությունները կատարող կողմից մտքագրվել է դիմում խնդրելով հետաձգել քննությունը, միաժամանակ հեռախոսազանգի միջոցով դատավորը նույնպես ծանրաբեռնվածության պատճառով խնդրել է, եթե հնարավոր է հետաձգել իր ներկայությունը ապահովել նիստին, հաշվի առնելով խորհրդի անդամներ հնարավորություն տանք ներկայանալ նիստին, դե որ խորհրդակցելով խորհուրդը որոշում է քննությունը հետաձգել, հնարավորություն տալ և նախարարի ներկայացուցիչների և դատավորի ներկայանալ դատական նիստին, իրենց իրավունքներն արդյունավետ պաշտպանելու համար։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա 2026 թվականի 7-րդ ամսի 16-ին ժամը 11:00-ին դատարանի նույն շենքում, նույն վայրում։ Դատական ծանուցագրերը համապատասխան կուղարկվեն կողմերին։ Դատական նիստը հայտարարվում է։